Իշխող ուժի ճամբարում խուճապ է։ Անզուսպ Նիկոլի բլթոցները ԱԺ-ի նիստի ժամանակ վախացրեցին բոլոր քայլարածներին։ Խոսքը գնում է թոշակառուների ձայները կորցնելու մասին։ Երբ որ դու զզվելի ժպիտով ամբիոնից, Ազգային ժողովի ամբիոնից հայտարարում ես, որ թոշակները բարձրացել են, բայց այդ գումարը մենք թոշակառուներին չենք տալու, քանի որ մենք ավելի լավ գիտենք ոնց եւ որտեղ ծախսել այդ գումարը։ Ի՞նչ ես դու սպասում, որ քեզ ձայն կտան։ Երբ որ դու առաջարկում ես 65, 70 եւ 75 տարեկան թոշակառուներին նոր բիզնես բացել, միջին եւ մանր ձեռնարկատիրությունով զբաղվել, ի՞նչ ես ակնկալում, որ քեզ ձայն կտան։ Միջին եւ փոքր բիզնեսը խեղդում ես հարկային բեռով, վերջին մի տարվա կտրվածքով ավելի քան 1200 ձեռնարկություն ա փակվել, միջին եւ մանր ձեռնարկություն, ձեր փոխված օրենքների պատճառով, քանի որ դուք անկուշտ եք, քանի որ դուք այդքան պարտքեր եք հավաքել ու չգիտեք ոնց փակել այդ պարտքերը։ Հիմա էլ թոշակառուների վզին ես ուզում դնես, քիչ ա երեխեքի վզին ես դրել։ Տգետների կառավարություն, տգետների Ազգային ժողով։ Ժողովուրդ ջան, լավ մնացեք, զգույշ եղեք, մտքով, խելքով դեպի առաջ։